Armenian Vector հիմնադրամի նախագիծ, Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկը և Հայաստանի Հանրապետության Մշակույթի Նախարարությունը ներկայացնում են Արվեստակիրներ, փաստավավերագրական ֆիլմաշարժ, արտադրությունը Շարմ Հոլդինգի։ Առաջին հայացքից սովորական խոր շիշեցնող այս հատվածը իրականում ճարտարապետական հանճարեղ հայտնագործություն, որի շնորհիվ հարյուրավոր եկեղեցիներ դարերի ընթացքում դիմակայել են բազմաթիվ երկրաշարժերի և հասել մինչև մեր օրերը։ Այսպես հուսալիությունը դարձել է կայունության երաշխիք։ Ավանդներ Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկում, միասին դեպի բարեկեցություն։ 1937 թվական Իտալիայի Միլան քաղաքում տեղի ունեցավ սիրողական բոքսի 5-րդ չեմպիոնատը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ֆրանկլին Ռուզվելտը ուժի մեջ մտցրեց մի օրենք, որով արգելվում էր զենք տեղափոխել Իսպանիա։ Օդաչու Վալերի Չկալովը, ստանալով Իոսիֆ Ստալինի համաձայնությունն, առաջին անգամ կատարեց միջմարտամաքային թռիչք Մոսկվա Պետրոպավլովսկ Կամչատկայով։ 1937 թվականի ամռանը Տաջիկստանում բացվում է առաջին երաժշտական դպրոցը։ Իսկ այս ամենին զուգահեռ Հայաստանում սկիզբ էր առնում հայկական ջազը։ 1937 թվականին բացվեց հայկական ջազային առաջին նվագախումբը, որը ղեկավարեց դասական երաժշտության գիտակ թավջութակահար Արտեմի Այվազյանը։ Այվազյանը ծնվել էր Բաքվում երաժշտական քննադատի և դաշնակահարուհու ընտանիքում, սովորել Ալեքսանդր Սպենդարյանի դասարանում, ավարտել Մոսկվայի կոնսերվատորիան։ Այսպիսի մի երգ առաջին ձայնագրությունը կատարվեց Մոսկվայում, երբ Հայաստանի պետական ջազ նվագախումբը մասնակցում էր առաջին հայկական դեկադային, հայարվեստի դեկադային, դա 39-ը թիվն էր, իսկ նվագախումբը, գիտեք, ծնվել է 38 թվին, դրա համար էլ մենք նշում ենք 70-ամյակը։ Նրա ստեղծագործական որպես այցեքարտ կարելի է համարել մի երգ, որը այսօր էլ բոլորը հաճույքով երգում են։ Ջան Երևան։ Սա սկզբից կատարում էր որպես կատակ քարյակներ և ինչ-որ կատակ զրույցներ գնում էին Ջան Երևան և կրկներ կը։ Կարծես թե շատ պարծ, ումցա ինչպես հասյոր ասում են, ռիթմով գնացող, բայց սա իր մեջ պարունակում էր նաև ջազային էլեմենտ։ Եվ խնդրեց, որ այդ համարի վրա, այդ իմեղետու վրա մի ջազային կոմպոզիցիա ստեղծել ինձ դիմեց և իրան իրեն ստացվեց։ Հետո մի խոսքը մա դժվար է այդ բոլոր դաշնամուրը վերարտադրել, բայց իսկապես նյութի մեջ արդեն այդ ջազայնությունը կար։ Նվագախումբն ուներ 5 սաքսոֆոն, 3 շեփոր, 2 տրոմբոն, ջութակ, ակուստիկ կիթառ, կոնտրաբաս և թմբուկ։ Կազմով նույնն էր. շեփորներ, տրոմբոններ, սաքսոֆոններ, բայց մոտեցմամբ ամբողջ արվում էր հայկական ազգային նյութի վրա։ Այս երկը ամբողջ մի տեսարան էր դառնում և խաղարկվում էր, հետո
այս բոլոր ազգային էլեմենտները օգտագործելով ջազային հնարավորությունների հետ տալիս էին մի յուրովի պատկեր, որը միայն հայկական ջազին էր պատկանում։ Они приезжали в Баку, это было вообще, сказать, в Баку имели огромный совершенно успех имели. И тогда были изумительные солисты. Тогда был и Рашид Вейводов, и Сергей Перьян, значит, артисты были. Александр Барушной был, братья Ордуян, знаете, были такая все. Так что оркестр уже имел очень, так сказать, имя имел. В 1939 году, я помню, оркестр, значит, уже очень основательно гастролировал в городах Советского Союза и просто имел очень большой успех. Այսան երկեր, որ սաղ մեր ալդիշն էին, որ կնունենք այս տեկի դաժը, արդեն գիրեն է դեսքիր էր, հետ կարավան, կարին էր։ Եթե ասենք կապենք ջազը և Արտեմի Այվազյանի կոմպոզիտորական արվեստը, ապա չմորանանք, որ հիմնական ամերիկյան ջազային թեմաները, որոնք նվագվում են, որոնք իմպրովիզացիա են ենթարկում հետո, դա երգեր են, որոնք գրել են ամերիկյան կոմպոզիտորներ, լինի դա Գերշվինը, Քոլ Պորտերը եւ այլն։ Մենք կարող ենք ենթադրենք Այվազյանի որևէ երգը օգտագործել որպես թեմա եւ շուրջ այդ թեման իմպրովիզացիանել, դա դուրս կգա ինչ։ Ջազ, որի հիմքում ասենք Արտեմ Այվազյանի որևէ երգն է։ Հիանալի մելոդիաներ, հիանալի հարմոնաներ դեռևս 38-39 թվականից սկսած։ Այդ տարիներին ինքը գրեց բազմաթիվ մելոդիկ երգեր. Հեյջան Երևան, Գյուլնարը, Քարավան եւ ամբողջ քաղաքը շփշվացնում էին եւ երգում էին այդ երգերը։ Եթե ասեմ երեկոյան համերգեր լինում, առավոտյան արդեն բոլորի պատուհաններից այդ երգերը լսվում էին։ Ամբողջ սովետական միությունը երգում էր։ Песня моя для тебя, для тебя. Про тебя мне шепчет ручей, о тебе поет соловей. Каждый вечер я встречи новой жду, ах, попал я, любимая, в беду. Պետական ջազային նվագախումբը շուրջ 18 տարի եղավ լավագույնը խորհրդային միությունում։ И вот на первом концерте в Доме офицеров, как сейчас помню, хороший концерт был, нам сказали, что в зале находятся, значит, музыканты и артисты из джаза Армении. Как сейчас помню младшего Ордояна, который сказал, что «Тугаэс, инзасэц, асэц», ну, по-бакински, знаете, да, асэц, да. «Асма, а не хочешь к нам в оркестр?» На другой день меня встретили около филармонии, я пришел туда, к ним на репетицию. Ну и, значит, на репетиции, и вдруг появился Айвазян. Первое, что он сказал, боже мой, он же совсем ребенок еще, какой он маленький, говорит. Ну, я когда подошел к роялю, немножко подыграл, он говорит, вы можете сейчас остаться у нас здесь? Երբ նվագախմբի ղեկավարությունն առաջարկվեց Կոնստանտին Օրբելյանին, պահպանելով այն բոլորը, ինչ որ կար արդեն Այվազյանի կողմից արված որպես նվաճում, մի քայլ նույնպես ավելացվեց դրան։ Սկսվեց տեղուսայնմանից, որ նվագախմբի նստելաձևը փոխվեց։ Իմ հիշողության մեջ տպավորվել է, թե ինչպես ողջ բեմը զբաղեցնում էր պետական ջազ նվագախումբը, 48 թվականից անվանվեց պետական էստրադային նվագախումբ, նստում էին այսպես մի գծով այս կողմը սաքսոֆոնները, մեջտեղը հարվածայինները, երեք ջութակեր, այս կողմը արդեն պղնձյա փողայիններն էին և դաշնամուրը։ Օրբելյանը արդեն մոտեցրեց արդեն ճանաչված ձևին, եռահարկ նստելուն։ Տրոմբոններ, սաքսոֆոններ,
Եվ այդ հնչողությանը համապատասխան գրվեց մի նոր հնչողություն ունեցող, որը կարելի ասել նոր շրջանի հայկական ջազային երաժշտության իսկապես քայլերքն էր, հենց այդպես էլ կոչվում էր, դա բացման համարն էր իր մոտ։ Շատ լավ էր մտածում, նա օրինակ մենակ ղեկավարձ էր, նաև դրամատուրգ էր, եթե կարելու այսպես ասել, որ ծրագիր ենպես էր մշակում, որ կուլմինացիա ունեն ավանյու վարը, որ համերը տեսք ունեն ավանյու վարը։ Джаз, понимаете, сказать, уже вокруг меня собралась группа единомышленников, значит, и вот когда первую программу я сыграл, и был большой успех в зале, певец из Франции Жак Дувалян был, значит, Белла Дарбинян юная, наконец. 1973-ին Գերմանիայում մեր նվագախումբը 6 ժամ նվագեց Քյոլնի ամենահայտնի նվագախմբերից մեկի, ռադիոյի և հեռուստատեսության խմբի հետ. Меня позвонили из Москвы, это 72-й год, и сказали, вы можете принять немцев, показаться, пожалуйста, мы готовы. Немцы приехали на репетицию, так сказать, мы их посадили в репетицию, поиграли на них, буквально через 5-8 минут они сказали, вот это то, что нам нужно. Խորհրդային միությունում նվագախումն առաջինն էր, որ 1975 թվականին մեկնեց ջազի հայրենիք, Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Приезжаем в Америку мы. Гастроли заранее запланированные во всех городах. Это было 10 городов Америки. Это значит, начали мы с Сан-Франциско, Лос-Анджелес, Фресно, потом Чикаго, Детройт, потом Провиденс, Нью-Йорк, Филадельфия. На протяжении 10 концертов к нам ходил американский зритель и в основном музыкальный мир того города, где мы давали концерт. И для них это было удивление. От какой-то страны такой оркестр, который выступал на высшем уровне в современном сегодня джазовом варианте. Было 26 концертов, это не шутка. Там просто не бывает сейчас. Под живой оркестр, под живую музыку. Никаких фонограмм, никаких там дозов, правил дел. Все было чисто, аккуратно. Это благодаря Константину Агапородовичу, который требовал высочайшей отдачи. Проходили все певцы на ура. На ура. Несмотря, что мы пели на армянском языке, но мы пели еще зарубежные песни. Например, у нас была Тата Вигованисян, солистка, которую называли в свое время юной Эллой Фиджеральд. Որպես ջազային նվաճում, ջազային նոր դեմքով հանդես գալու, ինձ թվում է, որ Տաթևիկ Հովանեսյանի համար գրված նրա վոկալիզը. Thank you.
Иванесян, Надежда Саркисян, Татвико Иванесян, Зара Тунетян, Лариса Долина. Первые выступления, одни из первых выступлений Аллы Пугачевой, Ирины Понаровской, Ирины Аллегровой, наконец. И многое Жан Татлян, Жак Дувалян, понимаете, Симон Терян, Эль Умасен, я мог бы много сейчас. Это все выходцы, это все, кого мы приметили, это все, кого мы пригласили. Ստեղծվեց ռադիոյի էստրադայի սիմֆոնիկ նվագախումբը։ Նու սկզբից դա անսամբլ էր, որը էլի ստեղծել էր Միչայլոց Կոնստանտին Օրբելյանը։ Հետագայում ուրեմն Բաղդասարյանն էր, Էդվարդ Բաղդասարյանը մեր հանրաճանաչ կոմպոզիտոր և շատ բարձրատար մասնագետ։ Հետո անսամբլը մեծացրեց Մարտին Վարդազարյանը, 66 թվից դա արդեն դարավ բիգ բենդ, հետագայում 72 թվից Մելիք Մանվիսակալյանը գալով ուրեմն ընդլայնեց խումբը, դարավ էստրադային սիմֆոնիկ, 78 թվից դարավ էստրադային սիմֆոնիկ նվագախումբ, որը մինչև հիմա գոյություն ունի։ Այդ ժամանակաշրջանում սկսեցավ իր նաև Արնո Բաբաջանյանը։ Մեր սիրուն Երևանը ամենից հինավան է, ձեզ կասի մաստիսարը, որնոյի իջևան է, դեմար իր երկսկև երկեն, երկսկով երկեն, Gemarel im Yerevan ko ameshenki het yes im kyanknem kapel aramet kes mish sirelem im vartagunem kel kes no amrelem kes mish terget tu am havaru si tu um Yerevan Բաբաջանյան որպես էստրադային եւ ինչ-որտեղ նույնպես ջազային ստեղծագործող երևի թե առաջին անգամ նա դրսևորվեց հասարակական որոնումները ֆիլմի համար գրված երաժշտությամբ։ Այնտեղ կար մի հրաշալի ստեղծագործություն, որը Մոսկվայի ռադիոյից երբ որ հաղորդում էին, ասում էին սովետская ջազովая музыка, չնայած ջազ բառը այդքան չէր օգտագործվում, բայց ջազային մտածելակերպը այդ երգի մեջ կա։ Հրաշալի մի սվինգային ստեղծագործություն ունի, որը կոչվում է Կարլովի վարի, ինչու, որովհետև դա գրվել էր ի նվեր չեխական մի հիանալի նկարահանումի
Կարել Վլախի ղեկավարած նվագախմբին եւ նրանք կատարում են այդ ինչն էր օգտագործել օգտագործել հայկական մեղեդի, որ նույնպես Արամ Խաչատրյանն էր օգտագործել իր բալետում։ Գայանե բալետը, իսկ Բաբաժանի մոտ հնչում էս Բաբաժանին հատուկ էր, եթե ինչ-որ մի նոր ռիթմ, ինչ-որ մի նոր ուղղություն, ինչ-որ մի նոր հնչողություն լինում էր, նա անպայման հայկական երաժշտության մեջ այդ օգտագործում էր։ Անշուշտ հնարավոր չէ պատկերացնել հայկական ջազային և էստրադային երաժշտությունն առանց Առնո Բաբաջանյանի։ Բաբաջանի ստեղծագործությունների մեջ շատ հետաքրքիր էր նաև Եկեք Երևան, այդպիսի մի հատ պիես ուներ գրված նվագախմբի համար, լավն էլ Բիբո ոճով արագ գնացող։ Շատ նվագախմբեր իրենց համար պատիվ էին համարում այս ստեղծագործությունը կատարել։ Ջազային երաժշտության բնագավառում նույնպես ինքը իր ներդրումն ունի և շատ զգալի ներդրում։ Երկու կետեր իրար միացնող ամենակարճ ճանապարհը ուղիղ գիծն է։ Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկ, միասին դեպի բարեկեցություն։ Արդին Վարդազարյան իմ առաջի պրոֆեսիոնալ մայեստրոն է եղել, որը Մարտինը հիանալի, համ մեծ շատ շնորհքին կոմպոզիտորը, համ սկանչելի անձնավորությունը, ես իրանից շատ բան եմ սովորել երաժշտության առումով։ Մարտին Վարդազարյանը ոչ թե միայն ջազ, նա մեծ երաժիշտ է, շատ, նա շատ լավ գիտի բիգ բենդը, չտեսնված գիտի Մարտինը բիգ բենդը, ես առաջի ամեն ինչը սովորել եմ իր ջայլ 20-21 տարեկան տղայի, որ նա ինձ վերցրեց ռադիոյի նվագախումբ։ Մարտին Վարդազարյանը ուրեմն ժամանակ նշանակել են նրա ղեկավար, ռադիոյում ուներ մոտավորապես 7 հոգուց բաղկացած, մինչև 8 հոգի խումբ երաժշտական խումբ, որտեղ ընդգրկված էր հատ-հատ գործիքներ, կարծեմ մի հատ տրուբա, մի հատ տրոմբոն, սաքսոֆոն։ Նվագախումբը փոքր չէր, բայց լրիվ էր։ Բայց փոքր կազմով մենակ նվագներ, մենակատարների կազմով մի համար էլ ձայնագրեցին, որը ես որպես թեմա գրել էի։ Եվ մինչև հիմա այդ համարը ցուցադրվում է երբեմն հեռուստատեսությամբ։ Իմ համար ուսուցիչ եղել է միակ այդ ժամանակ, եղել է Մարտին Վարդազարյանը։ Նա շատ լավ գիտեր այդ ժանրը։ Վարդազարյանը ղեկավարել է բազմաթիվ նվագախմբեր։ Մոսկվա կինոթատրոնի նվագախումբը, Երևան նախագիծը, Պետհամալսարանի ինքից նվագախումբը, Հայաստանի պետական ռադիոյի և հեռուստաընկերության էստրադային անսամբլը։ Ուսումնարանում սովորելու ժամանակ արդեն ջազային երաժշտության հետաքրքրությունը կար և ինչ-որ ձգողականություն մեզ իրար մոտեցրեց, այդ մարդու անունն է Ստեփան Շաքարյան։
դասարանում իր խմբում նվագել եմ եւ այն ժամանակես ինչ գիտեի, ոչ մի բան չգիտեի։ Եվ ինչ որ սովորեցի Ստեփան Շաքարյանից, շատ-շատ է Ստեփան Շաքարյանին երգում, նա բարձր որակի վարպետ է, ջազի մեծ մասնագետ։ Տիրապետում է սիմֆոնիկ նվագախմբին այնպես, ինչպես որ կարելի է չափանիշ համարել, որը իր մտածելակերպով թե դաշնամուրային ստեղծագործություններով, թե կամերային ստեղծագործություններով առաջնահերթ է, առաջնատար է։ Վետերանները ջազի ինձ վրա շատ մեծ ազդեցություն են թողել։ Նույն Արտեմի Այվազյանը, Կոնստանտին Օրբելյանը, Արնո Բաբաջանյանը, Մելիք Մավիսակալյանը, Մարտին Վարդազարյանը, որի Ստեփան Շաքարյանը, այս լավ ջազ իմացող մարդիկ էին և ջազ տիրապետով։ Հենց այդ նույն Բրյուսելի ինստիտուտում դաշնակահար էր Լևոն Մալխասյանը։ Առաջի անգամ եթերից լսեցի Ասկար Պիտերսոնին, նա դարավ իմ դասատուն մինչև այսօր։ Ես ուրիշ դասատու և կրթություն երաժշտական դժբախտաբար չունեմ։ Մալխասի հետ ընկեր էինք արդեն դպրոցական տարիքից շատ վաղ, իմ ամենամտերիմ ընկերն էր։ Եվ տաղանդաշատ Մալխասը արդեն բուգիներ էր նվագում, ռոկնռոլներ էր նվագում։ Ես իմացա, որ կա հետաքրքիր կոնտրաբասար Արտուր Աբրամյան, մենք հանդիպեցինք և Արտուրը միջև այդ տարբեր բենդերում էր նվագել, և նա եկավ Բրյուսելի դալիչ լսելով ինձ, ասեց, արի սարկենք մի սենց եղյակ, և մենք սարկեցինք այդ եղյակը, Արտուր Աբրամյան բաս, Արմեն Թութունջյան բարաբանի, Լևոն Մալխասյան դաշնամուր։ Բաբինի մագնիտաֆոնների վրա, ուրեմն ռադիոընդունիչից ձայնագրում էի այդ կլորների վրա, հետո այդ կլորները հետո առաջ տալով, լսելով, տենց պարապում էի։ Եթեք մարդիկ մտածելակերպով երաժշտության մեջ ոչ թե կյանքում ուրիշ բաներ, հասկանում են, որ իրենք կարող են առանց խոսելու, առանց իրար նայելու, առանց բացադրելու նվագեն և արտահայտեն իրենց միտքը, հոգի, փոփոխվող, չկրկնվող, հետաքրքիր, բարդ, տարբեր խոչընդոտներով լի, այսինքն մի բան է ջազը։ Մալխասից հետո եկավ Ազարյան Դավիթը, հրաշալի դաշնակահար, կոմպոզիտոր, որը արդեն սկսեց ներկայանալ և ներկայացնել հայկական ջազը իր ազարյանական ոճով, որը ընդգծվում էր և ամերիկյան ջազի իմացությամբ, և իր կոմպոզիտորական մոտեցումով։ Հենց որ ես ասում եմ Դավիթ Ազարյան, ինձ մոտ գալիս այդ Շոպինյան այդ մի կատարման հնչողությունը իր կողմից։ Իսկ հետո արդեն նրա եռյակով կատարումները Գրիգորի Բալագյանը հարվածային գործիքներ և Գևորգ Գևորգյանը կոնտրաբաս։ Սովորում ենք, այն ժամանակարից միասին նվագել ենք, շփվել ենք, ընկերություն ենք արել, շատ նվագել ենք միասին նույն խմբում, խումբ ենք ստեղծել տարբեր Գրիշա Բալագյանի հետ։ Շատ հոգեհարազատ, շատ գեղեցիկ
թեմաներ ունին ու ինչքան շատ ես նվագում, այնքան ավելի ես ուզում նվագել, անսպարտ պոտենցիալ ունեցող թեմաներ ունին։ Именно джазе так ярко проявляется то, что наиболее важно для меня как в искусстве, так и в жизни. Это и пульсирующий нерв сегодняшней жизни, и глубина переживаемых состояний, и, наконец, благородство ощущений и эмоций. И к шатасе Любану не жирашься меч, и он не успел. Կար երիտասարդ դաշնակահար, որ ազգային մոտեցմամբ, ազգային ինտոնացիաների վրա կառուցված մի նոր ուղղություն ստեղծեց, դա Արտաշես Քարթալյանն է ես համարում։ Տրիոն Արտաշես Քարթալյանի, որը առաջի խմբերից էր ջազային, կարծում որ թողարկեց մելոդիա ֆիրմայում ձայնապնակ 86 թվական, եթե չեմ սխալվում, ուղղակի էտալոնա էլի նման մոտեցման, ու պիտի որ երկար տարիներ դեռ հուզի ունկնդրին։ Քարթալյանը ինձ համար ավելի հարազատ է, որովհետև ինքը երաժշտությունը և սիրում է, և ներկայացնում է, և կոմպոզիտորի աշխատանք է տանում։ Մի խոսքով, իսկական կոմպոզիտոր է Քարթալյանը, Արտաշես, երաժիշտը։ Արվեստի բոլոր ժանրերում, այնպես էլ ջազում սերնդափոխությունը բերում է թարմություն և նոր մոտեցումներ։ Если говорить о сегодняшнем дне джаза, о молодых музыкантах армянских, ну, молодых, относительно молодых и действительно молодых, то есть, будем так говорить, о среднем и молодом поколении армянского джаза, то тут есть конкретно имена, которые на сегодняшний день действительно олицетворяют, что ли, представляют армянскую джазовую сцену. Որը որ բնորոշ է ցանկացած ժողովրդներին, ցանկացած պետություններում։ Ապրիլաձև է, ջազմենական աշխարհ է, որտեղ որ ամեն ինչը սկսած շփման, մարդկային շփման ձևերից, վերջացած հումորով եւ այլն, շատ յուրահատուկ է եւ տիպիկ է ջազային երաժիշտներին։ Ինչ է պետք որ միասին լինեն՝ տաղանդ առաջին հերթին եւ ազատություն, ներքին ազատություն, որովհետեւ ջազը դա ազատ մարդու արվեստ է։ We'll be right back.
Сегодня в Армении, сегодня, если взять сегодняшний день, очень, очень интересное поколение. И, значит, и пианистов, и клавишников, значит, и гитаристов. Մարտիրոսյան, արվեստի վաստակավոր գործիչ, կոմպոզիտոր, որը թե փոքր կազմերում հանդես գալով սկզբնական շրջանում և թե արտասահմանում գործելով և մեծ փորձ ձեռք բերելով իր ընդունակությունները զարգացնելով, այսօր հետաքրքրագույն պարտիտուրներ է ներկայացնում իր նվագախմբի կատարմամբ։ Ասեմ, Պետյան ոչ ոք չի հասկանալու մասին ախոսքը, չի, բայց եթե ասեմ, Վահագն, Հայրա Պետյան, որոդ հասկանալ, Վահագնիկը, իհարկե, իհարկե, նա իր դեր փոքր ժամանակվանից հիշում եմ, բլուզի զգացողություն, Եվ հետո այդ բոլորը զարգացավ, ձևավորվեց և դարձավ այսօրվա Վահագն Հայրապետյանը։ Այդ ինչ են ես բարձր գնահատում Վահագն Հայրապետյանին, որովհետև Վահագն Հայրապետյանը գիտի ամեն ինչ։ Ինքը այդ ամեն ինչ իմանալով եկավ հասավ իր այդ կատուներ խմբին, որտեղ ինքը արդեն կիրառում է հայկական երաժշտության էլեմենտները։ Հրաշալի խումբ է, որը այսօրվա ժամանակակից ջազային մտածելակերպի լավագույն նմուշն է։ Այդ խմբի առումով եմ ասում, չնայած ամեն մեկը տարբեր տեղերում, տարբեր տարիներ և տարբեր ժամանակ ընթացքում նվագել ենք, 11 տարի արդեն եղավ, նույնիսկ կարող ավել, Navy Band-ը գոյություն ունի, ու քանի որ բոլորս միասին ճամփորդում ենք, ու այդքան ճամփորդությունը մեզ մտերմացրեց, սարքեց մի ընտանիք իրոք։ Абсолютно современный сегодняшний подход к использованию армянского мелоса, армянских ритмов в джазе. Наибольший интерес в мире сегодня представляет музыка, которая несет в себе оттенки, что ли, несет в себе, имеет в себе традицию, национальную традицию. Наш практически All Stars сегодняшнего дня, Armenian All Stars, это Armenian Navy Band, ведомый Артур Тунч Буяджаном, который добился огромного количества, очень больших успехов, большое количество призов международного уровня, коллектив, по которому сейчас узнают просто армянский современную армянскую музыку. Time Report, ведомый Арменом Уснунцем и Хачатуром Саакяном. Ну, про Армена Уснунца вообще можно говорить очень долго, очень подробно. Это человек, который одинаково хорошо играет и джазовую музыку, и классическую музыку, и народную музыку, одинаково хорошо разбирается во всех этих жанрах. И это музыкант, то, что называется, с большой буквы.
Ազան երասին մեջ մեծ կենս ուժ ունի, կենսական ուժ ունի, ես տենց եմ ընկալում և շատ նենց առողջ հիմնականում պոզիտիվ լիցք ունի իր մեջ, ազան երասին և շատ անկեղծ է։ Ինչ եմ ես ազը շատ սիրում, ընդհանրապես երաժշտությունը։ Երաշտուն իրական կյանքը, մանավանդ հոգևոր կյանքը շատ փող կապակցված են, շատ, երաշտուն է արտացոլումն է հոգևոր կյանքի։ Նաշ կնտրբասիստնիկը Գոյոս Վարդանյան, ֆանտաստիչեսկի մուզիկան, միրավոյ ուրովին, նիկաքիխ սամնելի։ Но это, на мой взгляд, люди, которые играют вот традиционный джаз. Мы кунек наев шатлав стандартный вагон в Америке, шатлав, байт иренц дзевен на вагон. Тенс на вагон махрашали хайк шакарен, стопайтан. Ես շատ փոքր էի և իմ ծնողները երբ ինձ տանում էին կինոթատրոն, Դավիթ Սասունսկի, կինո Հայրենիք, կինո Մոսկվա, կինո Նաիրի, սիանսերի արանքում ջազ էին նվագում, բա հետ էլ կար, ջազ էին նվագում, տարբեր խմբեր։ Այո, վստահ կարող ենք ասել, որ ջազային երաժշտությունը արգելված չէր Սովետական Հայաստանում, ավելին այն զարգանում էր ժամանակին համընթաց, իր շուրջը հավաքելով երաժշտական այդ ժանրի իրական սիրահարներին։ Օրինակ մենք համասարան նվագախմբով, երբ որ Չեխոսլովակիայում ենք, այնտեղ զարման կառաջացավ, որ Հայաստանից եկած ուսանողներ կարող են նվագել, ասենք այնտեղ Էլինգտոն էինք նվագում, այնտեղ Կամբեյսից էինք ինչ-որ բաներ նվագում, այնտեղ մեր գրասներից էինք նվագում։ Զարմանում էին, ասում էին Սովետական Միությունում ջազն արգելված, ասում էին, կան ձեզ ապացույց, որ խոսքը մի բան է, իսկ իրականությունը այլ բան է, այնպես որ ես նորից եմ ասում, Հայաստանում ջազը երբեք արգելված չի եղել։ Եթե նվագում է ջազ, արդեն այդտեղ նույնիսկ եթե չնչին միկրոսկոպիկ տարկ կա իր ազգային պատկանելության, ուրեմն մենք կարող ենք ասել, որ կա հայկական ջազ։ Ջազը միշտ են եղել է, 1000 տարի, 2000 տարի, չգիտեմ քանի հազար տարի միշտ են եղել է, որ լսենք մեր դրոլչիների ոնց են նրանք նվագում, ջազը, նրանք ոչ մի հարցում իրենց ռիթմերի խառնվածքով չեն զիջում Ամերիկայի այդ հարվածայիններին։ Եթե հայը նվագում է ջազ, դա արդեն հայկական ջազ է։
Вот да, ничего не банов, да, гуку, ничего ж, еда гнерен, уронг матуме не теряешь там меч. Евда дар намахает там. Апельсина, наринджа, лимона, если вецне нечто патвасен, кстати, грейпфрут. А это грейпфрут и дама джазе. Горцарар март норва антаскум банк айцелелу вра корцнуме мичинум ертюжан. Инче казнуме амсакан 5, тарекан 60 ашкатанкайн ор. Чашвац транспортаин цахсере ев хцанумерун цахсац нятэм. Акба кредит агриколь банки хачакортнере чунен айскутин. Акба онлайн. Այսուհետ դուք կարող եք կատարել բանկային ցանկացած գործարք անմիջապես ձեր համակարգչից։ Հանրամասների համար զանգահարեք 56 58 58 և ամեն տարի շահեք 60 աշխատանքային օր։ Ակբա Online. Ձեր բանկը, ձեր համակարգչում։